Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ մամուլի ասուլիսի հրավերը ընդունելու համար, ներկա գտնվելու։ Վաղարշապատ խոշոր ասված համայնքում արդեն համայնքի ղեկավարի ընտրությունները կարելի ասել անցյալում են, չնայած նրան, որ 2 օր է անցել։ Մենք մեր թիմով մեծ աշխատանք կատարեցինք տարբեր հանդիպումների, տարբեր քննարկումների միջոցով եւ գյուղական բնակավայրերում եւ Վաղարշապատում, որի արդյունքում ստացանք մոտ 32% ձայն, 10,000-ից ավել ձայն ենք ստացել։ Ես շատ շնորհակալ եմ այդ վաղարշապատցիներից, թե գյուղացիներից, թե էջմիածնեցիներից, ովքեր մեր թիմին հավատաց, վստահեց եւ մեր թիմի մեջ տեսավ այն մարդկանց, ով պատրաստ էր այս քաղաքի, գյուղերի պրոբլեմները վերհանելու եւ դրանց լուծումներ առաջարկելու։ Ես ասեմ, որ մենք մեր աշխատանքները շարունակելու ենք կատարել, ավագանու կազմում մենք ներգրավվածությունը ունենալու ենք, թիմի որ անդամներով կունենանք, դեռևս թիմում քննարկում տեղի չի ունեցել, բայց որ մանդատները վերցնելու ենք, անպայման վերցնելու ենք, քանի որ այդ 10,000 ձայնը, 10,000 մարդ ով մեզ ձայն ա տվել, պետք է իրենց ձայնը համայնքապետարանում ներկայացված լինի, համայնքապետարանում պետք է այդ մարդիկ ակտիվ մեր թիմի անդամները աշխատեն, որպեսզի մենք ինքներս էլ ապացուցենք, որ մեր թիմն էր ավելի ճիշտ, ավելի լավ պատկերացնում Վաղարշապատ համայնքի ապագան, քան այն թիմը, ով այսօր լինելու է համայնքային իշխանության։ Երևի թե եւ ասեմ, որ ընդհանրապես դա ինձ շատ են հարցնում, լեգիտիմության խնդիր չի առաջացնում, այսինքն երբ որ վերցնենք մանդատները, դառնում է, որ ընտրությունները լեգիտիմացնում են քաղաքացիական պայմանագիր, ոչ, դա այդպես չէ, մենք հեսա ընթացքում էլ կխոսենք, մենք բազմաթիվ անգամ ենք ասել, որ պայքարը սկսվել է, ընտրապայքարը ի սկզբանե ընտրախախտումներով, անհավասար պայմաններով եւ այդպես է մինչ օրս։ Քվեարկությունը դեռևս ավարտվել է, բայց դեռևս այդ անհավասար պայմանները, ճնշումները մեր քաղաքական թիմի նկատմամբ մինչ այս պահը շարունակում են եւ կարծում եմ դեռևս շարունակելու են։ Այդ մասին, հենց վերջին մասին մի քիչ ավելի մանրամասն մենք տեղեկացանք, որ համենայն դեպս խափան միջոցը ազատազրկումը չի ընտրվել, այս պահին քանի անձի նկատմամբ է այդ իրավական պրոցես մեկնարկել եւ նաեւ ձեր անունն էինք շրջանառում, հավանական այսպես թեկնածուների մեջ, որին պիտի սկսեմ այսպես քաղաքական հետապնդման ենթարկել, այս առնչությամբ ձեզ ինչ տեղեկություններ են հասնում։ Դեռևս ինձ հետ կապված ոչ մի հարց չկա, ես ոչ մի տեղ չեմ հրավիրվել հարցաքննության, մեր տան, ես էլ մամուլով ծանոթացա, մեր տան տունը խուզարկություն տեղի չի ունեցել, այսինքն ես ինքս ներգրաված չեմ։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարություն տարածեց, այո, որ քրեական գործ է հարուցված, 5 անձ են, 5-ից մոտ երևի 3-ին ես ընդհանրապես չեմ ճանաչում, շփման մեջ այդ մարդկանց հետ չեմ եղել։ Ինչ-որ մեր ընտրողներից են, վաղարշապատցիներ են, փորձում են ինչ-որ քրեական գործերի միջոցով, երևի թե մարդ են ման գալիս, ով ինչ-որ սուտ ցուցմունք կգրի իմ անձի հետ կապված, չեն կարող գտնել եւ չեն կարողանալու գտնել, որովհետեւ նման բան չկա։ Մեր թիմի ավագանու ցուցակից Դավթյան Արմենի, Գևորգյան Կարենի, Գևորգյան Տիգրանի տներն են խուզարկություն իրականացնել, էլի մի քանի հոգու, որոնց ասում եմ, ես ինքս չգիտեմ, շփման մեջ չեմ եղել իրենց հետ, միգուցե իրենք մեր համակիրներն են եղել եւ ձայնը տվել են հաղթանակ դաշինքին։ Քրեական գործերը հարուցված են, հարցաքննություն եղել է, այո, ստորագրությամբ բաց են թողել բոլոր անդամներին, ձերբակալված անձ չկա, հետագան արդեն ցույց կտա։ Ես պատկերացնում եմ, եթե մենք հաղթանակ տանեինք, ինձ թվում է մենք ամբողջ թիմով, հիմա ամբողջ թիմով լինելու էինք կալանավայրերում, ամբողջ թիմով լինելու էինք բանտերում։ Այս մարդիկ չեն կարողանում համակերպվել նաև այն մտքին, չնայած նրան, որ իրենք միազնյա իշխանություն են ունենալու, Վաղարշապատում չեն կարողանում համակերպվել, որ կա թիմ, կան մարդիկ, ովքեր 10,000 ձայն են ստացել Վաղարշապատ խոշորացված համայնքում։ Իրենք իրենց հաշվարկներում նայում են մոտ 5 ամիս, 6 ամիս հետո լինելու է ազգային ժողովի ընտրություններ, փորձում են իրենց սև գործը կատարել, մեր թիմին շարունակել սևացնել այն ամեն ինչը, ինչ որ ամբողջ քարոզարշավի ընթացքում փորձեցին, իրենց մոտ դա չստացվեց։ Պարոն Խաչատրյան, ես կխնդրեմ այդ գործից մի քիչ էլ մանրամասնել, այսինքն երեքը հակակոռուպցիոն կոմիտեն ոնց որ թե ասում է կաշառք տալ եւ ստանալ, այս քրեական գործն է։ Հիմա այդ երեքը քաղաքացիներ են, մյուս երկուսը, որոնց մեղադրանք կա արդեն առաջադրված, արդյոք ավագանու անդամներ են, ձեր թիմից են և ըստ իրավապահների իրենք ինչ են արել։ Չէ, երեքը մեր ավագանու ցուցակից են, մնացածին ես չեմ ճանաչում, ես շփման մեջ չեմ, գիտեմ, որ երկու կամ երեք հոգի էլ են։ 5 մեղադրյալ։ Հա, 5 մեղադրյալ, որից ես ճանաչում եմ երեքին։ Ովքեր են իրենք։ Դավթյան Արմենը, Գևորգյան Տիգրանը և Գևորգյան Կարենը։ Մեղադրյալները իրենք։ Իրենք են, այո, իրենք են, տները խուզարկել են, տարել են հակակոռուպցիոն կոմիտե, այնտեղ հարցաքննություն է իրականացվել, չէ, Տիգրանին չեն տարել, տարել են Կարենին ու Արմենին, բայց Տիգրանենց տունն էլ են խուզարկության ենթարկել, երևի թե ինչ-որ բաներ են մանեկել, չեն կարողացել գտնել, չեն տարել Տիգրանին։ Ինչ-որ ընտրակաշառք առաջարկելու ընտրության ընթացքը խախտելու սենց ինչ-որ քրեական գործ է, անկեղծ ասած քրեական գործին ես ինքս լավ ծանոթ չեմ, որ փաստաբաններն են զբաղվում դրանով, փաստաբանները հայտարարությամբ հանդես կգան, բայց վստահ եմ, որ զավեշտի աստիճան է լինելու ամեն ինչ, պարզապես զավեշտի։ Իսկ իրենց ասելով ե՞րբ են այդ կաշառք բաժանել և այլն, ե՞րբ է դա արվել ըստ իրավապահների։ Ինձ թվում է դա քրեական գործով ավելի շատ կերևա, չեմ տիրապետում, բայց նման բան իհարկե չի կարող լինել, ինչ կաշառքի մասին է ընդհանրապես խոսքը։ Չեմ կարող ասել, ինձ թվում է այդ հարցին փաստաբաններն ավելի ճիշտ կպատասխանեն, էլի ծանոթանալով քրեական գործից։ Ես ինքս մի բան ասեմ, միգուցե ճիշտ չասեմ, քրեական գործ կհարուցված, իմ խոսքով չփորձեմ վնասեմ կամ սխալ տեղեկություններ չհայտնեմ։ Բայց ձեր գնահատականը, եթե ասեք, ըստ ձեզ ինչու է սա արվում, դուք համարում եք, որ այստեղ կա քաղաքական ուղղորդում, ինչ նպատակով, ինչ են ուզում այս փուլում։ Սա ուղիղ քաղաքական ուղղորդում է, ուղիղ, ես ասում եմ, իրենք չեն կարող Վաղարշապատում իրենք լինելով միանձնյա իշխանության, չեն կարողանում հիմա համակերպվել, որ կա մարդիկ, կա թիմ, ով ասելիք ուներ Վաղարշապատում ու 10,000-ից ավել ձայն է հավաքել, մոտ 32,000։ Իրենք նաև վտանգ են տեսնում, որ 5 ամիս հետո ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այս համայնքում կան հետևյալ թիմն ունեցող, այսքան ձայն ունեցող ընդդիմադիրներ, որը իրենց շատ մեծ, այսինքն իրենք դրանից վնաս են տեսնում, դրա համար փորձում են, այսպես ասած, քրեական գործերով այս ընթացքում փորձելու են մեր թիմի անդամներին, փորձել ընկճել, փորձել նեղել քրեական գործերով, որ կարողանան թիմը պառակտել, բայց դա թիմը այնքան մեծ է, որ չի ստացվելու։